Մեր, այսպես ասենք, փրկությունը ոչ թե փրկիչ փնտրելու մեջ է, այլ այն կարողության, միասին առաջ գնալու կարողության։ Իսկ դրա համար անհրաժեշտ է առաջնահերթ կերպով իրար լսել, լսել կարողանալ, իրար փորձել հասկանալ, ըմբռնել, որ ինչքան էլ մենք տարբեր ենք, միևնույն է, մենք նույն ճանապարհով ենք գնալու դեպի առաջ, եւ մենք ենք մեր լավագույն ընկերները, մենք ենք մեր լավագույն ընկերները։ Մեր ցավը միայն մենք ենք հիշում, հասկանում։ Պետք է հասկանալ, որ օտարի վրա հույս չեն դնում, պատմությունը ամեն անգամ դա է մեզ ապացուցում, ամեն անգամ այդ դասն է մեզ տալիս՝ օտարի վրա հույս մի դիր, հույսը դիր քո կողքի եղբորդ վրա, ընկերոջդ վրա, ինչքան էլ նա դժվար է, ինչքան էլ նա դժվարամարս է, ինչ էլ լինի, մենք սա պետք է կարողանանք մի կերպ հաղթահարել ինքներս մեր մեջ։ Եվ անընդհատ պատմությունը մեր առջև դնելու է դժվարություններ, ծանր դժվարություններ, փորձություններ, որտեղ մենք կարողանանք ապացուցել ինքներս մեզ, կարող ենք դա անել, թե ոչ։ Կկարողանանք դա անել, ուժ կգտնենք հոգեպես իրար հետ ձեռք ձեռք բռնած առաջ գնալու, կհաղթենք բոլոր բարիերները։ Ես ոչ մի կասկած դրանում չունեմ։ Չենք կարողանա հաղթահարել մեր եսը, այդ դեպքում մենք անընդհատ կստանանք նոր ու նոր փորձություններ։ Ապրենք հուսով, ապրենք հավատով եւ սիրով, մտածելով, որ մենք այնուամենայնիվ անպայման այդ դժվարությունները պիտի հաղթահարենք եւ կհաղթահարենք։ Այդ իմաստով ես շատ մեծ հույս ունեմ հատկապես մեր այսօրվա երիտասարդ սերնդի։